նախարար, ինչ որ նորություններ կան հյուսիս հարավի հետ կապված, քանի որ ձեր վերջին մասում ասեցիք բավականին ժամանակի անցել այն ժամանակը ասեցիք քննարկումների փուլում է եւ երկաթուղու հետ կապված եւ երկաթուղի քննարկումների փուլում է այս ամսվա վերջում ես հանդիպում ունենամ կոնցեսիոն կառավարիչին դրված է այդ իրավունքը ինչ վերաբերում է հյուսիս հարավին հարավի աշխատանքները կախված եղանակային պայմաններից շատ քչացել են միայն հողային աշխատանքները։ Եղանակային բարենպաստ պայմաններ ժամանակ շարունակվել է ժամանակ։ Կոնցեսիոն կառավարչի հետ ինչ ենք քննարկելու։ Կարող եք ասել հետագա զարգացումը, հետագա զարգացումը։ Դա զննման հետ կապված պարոն նախարար ինչ նորություն կա, որ դուք որոշել եք, որ այդ կարգը պետք է փոխվի, հասկացվի Տեղ զննման համար ես անցած անգամ նշեցի, որ վերանայում ենք և ուզում ենք տեղ զննումը լինի նորմալ տեղ զննում, ոչ թե ուղղակի վաճառվի կտրոնը և բարձրի։ Հիմա այս ուղղությամբ ինչ աշխատանքներ տալում, ինչ փուլում է գտնվում։ Հիմա գտնվում է բոլոր տեղ զննման կենտրոնների տեխնիկական վիճակի ուսումնասիրությունն է կատարվում։ Եվ ընթացքում մոտավորապես հույս ունենք մոտ 2 ամսվա ընթացքում արդեն կոնկրետ որոշում կներկայացնենք։ Այսինքն կառավարության որոշումը լինելու դա թե օրենքի փոփոխություն, բայց դրական փոփոխություն է։ Դա օրենքի փոփոխության պահանջ է։ Պարոն նախարար, երբ որ Վերին Լարսի ճանապարհը փակվեց անընդհատ, հասկացած աշնանից, մեր գործարարները պարզել, որ կրեցին վնաս ներկա, կառավարությունը հաշվարկ, ինչքան դժեցին մեր գործարարները, և արդյոք դուք նաև միտք այսպիսի բան հնչեց, ասեմ Արթուր Առաքելյանը ասաց, որ ավիացիոն փոխադրումների հարցն է քննարկվում, հա, Հայաստանը, ասեք ինչ է քննարկում։ Քննարկում ենք ավիացիոն փոխադրումների հարցը, ուղղակի գնային առումով ավիացիոնը ավտոտրանսպորտից բավականին թանկ է, մոտավորապես 8-10 անգամ թանկ է, նայած որ քաղաքը, դա կարող է լինել միայն ֆորս մաժորային պայմաններում։ Պարոն նախարար, իսկ վնասները կրած մեր գործարարների վնասները գնահատելը շատ դժվար է, որովհետև վնասը հիմնականում դա օրերի հարց է, որ օրերը բարոյական վնասներ։